Շնորհակալություն կառավարության հարգարժան անդամներ, մեծարգո պարոն վարչապետ, դարձյալ հարցս ձեզ եմ ուղղելու, և ուզում եմ խոսենք չակնկալիքների մասին։ Այնուամենայնիվ որոշ ակնկալիքներ նշմարվում են։ Հիմա այնինչ ես կասեմ գուցե աբսուրդ հնչի, բայց ուզում եմ դրան արձագանքեք, պարոն վարչապետ։ Հայ առաքելական եկեղեցին Հայաստանի Հանրապետությունից պահանջում է 5 գյուղ։ Հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներից մեկը պնդում է, որ մեջբերեմ, էլի, այդ հողատարածքները գիտեք քանի գյուղ է եղել, որ եկեղեցվո սեփականությունն է եղել. Վաղարշապատ, Օշական, Մուղնի, Մաստարա, Եղվարդ. Այս 5 գյուղերը իրենց ամբողջ տարածքներով այն ժամանակ Եղվարդն ու Վաղարշապատ դեռ գյուղ էին, իրենց ամբողջ հողատարածքները պատկանել է եկեղեցու, հատուցեք։ Եվ ապա հավելում, վերադարձրեք ամեն ինչ, ինչ բռնագրավել եք եկեղեցուց, հատուցեք այն վնասը, որ հասցրել եք, դրանից հետո սկսեք հարկել։ Սա թերևս հարկելու մասին խոսակցություններին է վերաբերվում, այո, նաև որոշ կառույցների մասին են գործընկերները հուշում, որ պահանջում են։ Ես ուզում եմ, որպես Հայաստանի Հանրապետության օրինական ներկայացուցիչ, Հայաստանի Հանրապետության վարչապետ, ինչու ոչ, նաև եթե կցանկանաք որպես առաքելական եկեղեցու հետևորդ, արձագանքեք այն հարցին, որ հայ առաքելական եկեղեցին Հայաստանի Հանրապետությունից պահանջում է 5 գյուղ վերադարձնել։ Եվ Մատենադարանը։ Մատենադարանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Դահլիճում լռություն։ Գիտեք, ես որ խոսում եք, ես հիշեցի, որ հայ առաքելական եկեղեցին այլ երկրներում էլ նման հարցեր բարձրացնում է, և մտածեցի, որ Հայաստանի Հանրապետության և այլ երկրների նկատմամբ վերաբերմունքը ըստ էության գալիս և նույնանում է։ Ուսենք հասկանում եք, ես հիշում եմ, որ հայ առաքելական եկեղեցին Թուրքիայի դեմ այդպիսի հայցապահանջներ ներկայացնում էր և ներկայացրել էր, և ամենևին չեմ զարմանա, եթե այդ նույն տրամաբանությամբ առաջնորդվի նաև Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Եվ սա ինքնին բավականին խոսում փաստ է, ընդ որում ես ուզում եմ մի ուշադրություն հրավիրել մի հանգամանքի վրա, որ ժամանակին ես առաջարկել եմ, որպեսզի կառավարությունը և հայ առաքելական եկեղեցին համատեղ մի նախագիծ անեն, որովհետև այսօր հարյուրավոր պատմամշակութային հուշարձաններ ուղղակի փլուզվում են, և ես առաջարկել եմ, որ մենք համատեղ իրականացնենք այդ հուշարձանների պահպանման, վերականգնման աշխատանքներ, բայց չգիտես ինչու այդ թեման հետաքրքիր չի եղել հայ առաքելական եկեղեցու համար, որովհետև ենթադրում եմ դրա համար կա մի ֆունդամենտալ պատճառ, որովհետև ուրիշ պատճառ չեմ տեսնում, որ մենք ինչպես կառավարության կողմից արված ներդրումները, այնպես էլ հայ առաքելական եկեղեցու կողմից արված ներդրումները պետք է լինեին թափանցիկ։ Պետք է լինեին թափանցիկ և հաշվետուղական, իսկ դա գործնականում միշտ չի, որ հնարավոր է լինում։ Ինչ վերաբերվում է ձեր կոնկրետ արտահայտություններին, գիտեք, ես նույնիսկ լուրջ չեմ համարում դա մեկնաբանել։ Դա խոսում է մարդկանց մտքերի ընթացքի մասին, էլի եմ ասում, բայց դա չի խոսում իրողությունների մասին։ Ես ձեզ ավելին ասեմ, ընդհակառակը Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերջերս մի տարօրինակ փաստ հայտնաբերեց, որ 7-րդ դարի եկեղեցին մեր հայ առաքելական եկեղեցու ուղղորդմամբ և խնդրանքով համայնքներից մեկը ճանաչել է ապորինի կառույց, և որպես ապորինի կառույց փոխանցել է որպես ի սեփականություն թեմերից մեկին, պատկերացնում եք, 7-րդ դարի պատմամշակութային հուշարձանը ճանաչել են ապորինի կառույց, որ փոխանցեն եկեղեցուն, բայց հիմա մենք դատական հայց ենք ներկայացրել, որպեսզի պետության և ժողովրդին պատկանող պատմամշակութային արժեքը վերադարձնենք պետությանը և ժողովրդին։
Արձագանք։ Շնորհակալություն մեկնաբանության համար, պարոն վարչապետ, այնուամենայնիվ ուզում էի ուշադրություն հրավիրել քաղաքացիների, որ այս պայքարը այնքան էլ չակնկալիքների չի, որոշ ակնկալիքների հայտ են գալիս, մանավանդ երբ որ հարկային դաշտից ենք խոսում։ Պարոն վարչապետ, ես կուզեի, որ նաև մեկնաբանեիք մեկ այլ հարց, Հայաստանի իրական չափերի վերաբերյալ։ Ես նկատել եմ, որ վերջին շրջանում մեր ուրեմն ընդդիմադիր դաշտում կոնսոլիդացիա կա, եւ այդ կոնսոլիդացիան ոչ թե այն բանի վերաբերյալ է, թե արդյոք արևմտամետեր են, ռուսամետեր, թուրքամետեր, հակառուսեր, արևմտամետեր, այսինքն բոլորը այնտեղ կան, եւ միակ հարցը, որի շուրջ համաձայնություն կա, այդ Հայաստանը, այն որ Հայաստանի Հանրապետությունը այն չէ, որը մենք պնդում ենք, ընդ որում դրանք հակադարձող տարբեր չափեր են, մեկը 100 000 քառակուսի կիլոմետր ասում, մեկը 42 000, մյուսը 300 000, միակ կոնսենսուս է նա, որ ես չի Հայաստանը։ Ես կուզեի նաև այդ բացառիկ համախմբման մասին մեկնաբանեք, եթե կարիքը կգտնեք։ Գիտեք, շատ են, չէ՞ իմ ասում, ասում են, մեզ մեղադրում են հայրենիքը կամ, չգիտեմ, զիջելու, տալու, չգիտեմ, մաս-մաս տալու, ես ուզում եմ ասել, պետությունը, հայրենիք պետությունը տալիս են նրանք, ովքեր առարկայական կոնկրետ պետությունը աննյութականացնում են, եւ այն լուծում, այսպես երկիր մոլորակի վրա, որ հնարավոր չլինի դրա տեղը ցույց տալ։ Եվ սա, այո, գիտեք, իրականում էլի եմ ասում, ես գիտեք, շատ կարևոր է մի բան արձանագրել, որ այն ինչ, որ նրանք ասում են այսօր, մեզ անծանոթ թեմա չէ։ Մեզնից շատերը, հիմա ես երեխեքին, որ ասում եմ, մեզնից շատերը այդ նույն դասագրքերով սովորել ենք, չէ՞ մենք։ Այդ նույն ընկալումը, այդ նույն մտածողությունը, այդ նույն պատկերը ունեցել ենք։ Այսինքն դա մեզ համար օտար թեմա չի։ Ես ինքս էս ամբիոնից ասի, որ պատմական Հայաստանի եւ իրական Հայաստանի միջև սահմանազատումը շատ ցավոտ թեմա է անձամբ ինձ համար։ Անձամբ ինձ համար եւ շատերիս համար, եթե ոչ բոլորիս համար։ Բայց այստեղ խնդիրը հետեւյալն է, որ այս ճանապարհը, որը մենք անցնում ենք, մեզ բերելա դեպի կոնկրետ նյութական, կոնկրետ սահմաններով, կոնկրետ տարածքով պետություն։ Եվ սա պարտություն չի, սա մեծ հաղթանակ է։ Սա հաղթանակ է առաջին հերթին մեր գիտակցության հաղթանակը, մեր ընկալումների նկատմամբ։ Մեր գիտակցության հաղթանակը մեր զգացումների նկատմամբ։ Մեր գիտակցության հաղթանակը ապագայի նկատմամբ մեր ունեցած պարտքի վերաբերյալ մեր արմատացած ընկալումների նկատմամբ։ Եվ սա շատ կարևոր իրադարձություն է տեղի ունենում։ Ես ուզում եմ մենք բոլորս գնահատենք։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում շատ կարևոր process է տեղի ունենում, տեղի է ունենում պետական գաղափարախոսության ձևավորում։ Տեղի է ունենում մի գաղափարախոսության ձևավորում, որի առանցքում պետությունն է, պետականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը։ Եվ սա պատմական ձեռքբերում է Հայաստանի Հանրապետության համար եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, որովհետեւ ելի եմ ասում, այս օրերին դրվում է անկյունաքար։ Այս օրերին այն ճանապարհը, որը կառուցվում է գիրանցում, այդ ուղակի ճանապարհ չի Սարիգյուղից դեպի գիրանց։ Այդ ճանապարհը պատմական Հայաստանից դեպի իրական Հայաստան։ Եվ երկու ամսում այդ ճանապարհը պատրաստ կլինի։ Շնորհակալություն։